Նոր սերունդը պետք է ավելի մոտ լինի մշակույթին, ծանոթանահարուստ ժառանգությանը եւ նաեւ 21-րդ դարի լավագույն ձեռքբերումներին։ Երևանում պաշտոնապես բացվել է Գալիա Նովենցի անվան թատերական դպրոցը։ Թատրոնը արվեստի այն տեսակն է, որն իր մեջ ներառում է մնացած բոլոր տեսակները, արվեստի բոլոր ճյուղերը։ Ինչի մասին ուզում եք խոսեք, թատրոնում կա գրականություն, կա նկարչություն, կա երաժշտություն, կա եւ այն, ինչ ուզում եք թվարկեք, թատրոնը իր մեջ ներառում է։ Այսինքն, եթե երեխան շփվում է թատրոնի հետ, եթե դաստիարակվում է թատրոնով, նշանակում է նա զարգացած մարդ է դառնալու հետագայում։ Հայբեմի մեծ դերասանու անվան հետ ասոցացվելը մեծ պատասխանատվություն է, հետևաբար սպասելիքներն արդարացնելու համար մեծ ջանքերի արդյունքում մանրամասը մշակված ծրագիր են ներկայացնում։ Թատերական դպրոցում երկու խումբ կլինի, առաջինը 7-ից 13 տարեկանների համար և երկրորդ մեծերի խումբը 13 տարեկանից բարձր դիմորդների համար։ Մեկ տարի արդեն տարվում են աշխատանքները, վերջին 3 ամիսները ուրեմն ընդունելություն էր, դեռ ունենք ընդունելություն, մինչև սեպտեմբերի 10-ը դեռ կարող են մեզ դիմել մեծերի խումբը։ Ուսման տևողությունը 1 տարի է, պար, բեմական խոսք, վոկալ, պրոֆեսիոնալների թիմը խոստանում է սաներին տեսական ու գործնական դասերի միջոցով բեմական հմտությունների մեծ պաշար փոխանցել։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։